Շարունակում ենք զրույցը, հիշեցնեմ մեր հյուրը Մարսելի քաղաքապետի տեղակալ Դիդիե Փարաքյանն է եւ թարգմանելու հարցում մեզ օգնում է Լուսինե Պալյանը։ Պարոն Փարաքյան, լավ առիթ ուզում եմ օգտագործել հասկանալու համար ով է այսօր Ֆրանսիայում, նկատի ունեմ հայերից։ Գիտեմ, ունենք նախարար, որը բավական ազդեցիկ է, որը մինչև վերջերս իշխող կուսակցության գլխավոր քարտուղարներ, խոսքը Պատրիկ Դևեջյանի մասին է։ Քաղաքական էլիտայում ինչ ազդեցիկ հայրենակից ունենք։ Alors c'est vrai que vous avez parlé de monsieur Devedjian, qui est ministre de la Relance actuellement, donc il a un poste très très important. À Marseille, nous avons aussi la chance d'avoir un maire de secteur qui est d'origine arménienne. Vous savez, le peuple, les Arméniens qui sont arrivés en 1915-1920 en France, leur objectif, ça a été de s'intégrer, de travailler et de réussir. La première génération a travaillé, la deuxième s'est intégrée et la troisième que je représente aujourd'hui commence à sortir un peu le bout du nez et commence à vouloir faire de la politique. Aux dernières élections municipales, en 2008, en France, plus d'une centaine d'élus d'origine arménienne ont conquis des villes françaises, soit en tant que maire, soit en tant que maire adjoint. 2008 թվականի մունիցիպալ ընտրությունների ժամանակ մոտ 100 մեր համաերկրացիներից, որոնք ունեին հայկական ծագում, նրանք փորձեցին ներգրավել այդ ընտրությունների մեջ եւ տարբեր պաշտոններ զբաղեցրեցին քաղաքներում եւ տարբեր համայնքներում։ Et je suis sûr que ce mouvement va s'amplifier. Եվ ես վստահ եմ, որ այս շարժումը ավելի կզարգանա։ Այսինքն Դևեջյանի իշխող կուսակցության առաջնորդի պաշտոնից հեռանալը չթույլատրեց հայ համայնքի դիրքերը։ Parti politique, ça n'a pas trop affaibli les positions de la communauté arménienne. Non, pas du tout, parce que c'est un homme très important, très respecté. Et pour nous, c'est un exemple. Il faudrait qu'on ait beaucoup de Devedjian en France. Վստահ եմ դեռ կունենանք։ Գիտեմ, որ վերջին մարտահամարի տվյալների համաձայն թուրքերի քանակը Ֆրանսիայում հասել է Ֆրանսիայում հայերի քանակը։ Եվ թուրքախոս թուրքերի քանակը մի քանի անգամ ավելի շատ է, քան հայախոս հայերինը։ Այնուամենայնիվ բարեբախտաբար մեր դիրքերը շատ ավելի ամուր են, իշխանության վրա ազդելու լծակները շատ ավելի էֆեկտիվ։ Ինչի շնորհիվ է հաջողվում դրան հասնել։ C'est très facile. Les Arméniens sont des gros travailleurs. Les Arméniens ne font pas de bruit, mais réussissent. Ils sont respectés. Ils sont admirés pour leur culture, pour leur éducation, pour la famille. Tout le monde en France a un ami d'origine arménienne. Et les Arméniens sont de mieux en mieux intégrés, de plus en plus aimés. Dans tous les secteurs, que ce soit dans la chanson avec Charles Aznavour, dans les films avec Henri Verneuil, dans le sport avec Yuri Djorkaeff ou Alain Prost, dans le business avec Alain Manoukian, avec Stéphane Kélian, avec Armen Petrosian. Didier Փարաքյան։ Toutes ces personnalités qui ont réussi font briller et participent au rayonnement de notre communauté. Jamais je n'ai entendu du mal d'une personne d'origine arménienne. Պարոն Փարաքյան, ուզում եմ փոքր-ինչ անձնականացնել մեր զրույցը։ Հիշեցնել հեռուստադիտողին, որ պարոն Փարաքյանը ոչ միայն քաղաքական գործիչ է, այլ նաև
նորաձևության աշխարհում հայտնի անձ է եւ ղեկավարում է Ֆրանսիայի կանացի բարձր նորաձևության ֆեդերացիան։ Այդ դուք ինքներդ ձեզ առաջին հերթին քաղաքական գործիչ եք համարում, գործարար եք համարում, թե նորաձևության աշխարհի մարդ եք դուք։ Alors moi, je peux vous dire que une des caractéristiques de ma personnalité, c'est que j'ai plusieurs cordes à mon arc. Je suis aussi bien un chef d'entreprise qu'un homme politique qui démarre. Ես կարող եմ ասել, որ այս ամենը հաշվի առնելով ես մի քանի հնարավորություններ ունեմ հաջողության հասնելու, դա կարող է լինի ուրեմն քաղաքական ոլորտը, դա կարող է լինի իմ ձեռնարկատիրական ոլորտը։ Mais aussi un père de famille très heureux. Ես նաև հայր եմ, շատ ուրախ հայր եմ ընտանիքի։ Je suis aujourd'hui revenu sur la terre de mes ancêtres avec toute ma famille, puisque nous sommes plus de 40 personnes qui m'accompagnent. Ես վերադարձա իմ նախնիների երկիր իմ մեծ ընտանիքի հետ, մոտ 40 հոգի ինձ ուղեկցում են։ Ամբողջ ձեր ընտանիքն եք վերել։ Toute ma famille, mes parents, mes Այո, oncles, իմ mes tantes, mes ծնողները, իմ cousins. հորեղբայրները, իմ մորաքույրները, իմ կուզինները։ Parce que j'avais un rêve, j'avais un souhait qui était enfoui au tout plus profond de moi. Քանի որ ես մի երազանք ունեի, որը այսպես իմ ներսում էր միշտ նստած։ Ma femme m'a donné deux petites filles, Anna et Théa, et surtout un garçon qui a 11 mois et qui s'appelle Sevan. Իմ կինը ինձ նվիրեց երկու փոքրիկ աղջիկ Աննան եւ Թեան եւ ես ունեմ 11 ամսական փոքր տղա, Սևան է Et անունը։ mon rêve, c'était de baptiser Sevan sur le lac Sevan, et c'est ce que nous avons fait dimanche dans l'église à Rakelots. Եվ իմ երազանքն էր կնունքը անել իմ տղայի Սևանի Սևանա լճի մոտ եւ դա մենք արեցինք Կիրակի օրը Առաքելոց եկեղեցում։ Շնորհավորում ենք։ Et lors de cette cérémonie, des larmes de joie coulaient dans nos cœurs. Եվ այդ արարողության ժամանակ ուրախության արցունքներ էին մեր սրտում Nous հոսում։ sommes très très fiers de nos origines. Մենք շատ ենք հպարտանում մեր ծագումով։ J'étais très fier que mes parents, ma famille retrouvent la terre de nos ancêtres, la terre d'Arménie. Եվ ես շատ ուրախ էի, որ իմ ծնողները, իմ ամբողջ ընտանիքը կարողացավ վերագտնել իր նախնիների երկիրը Հայաստանը։ Nous sommes venus recharger nos batteries d'arménité. Եվ մենք եկանք Հայաստան, որպեսզի կարողանանք լիցքավորել մեր հայկականության մարտկոցները։ Vous savez, l'arménité, c'est comme une pile électrique. Ça se charge et ça se décharge. Հայկականությունը դա կարելի է համեմատել ինչ-որ մի մարտկոցի հետ, որը լիցքավորվում է եւ լիցքաթափվում է։ On m'a dit que pour atteindre le bonheur absolu, il faut revenir au minimum 7 fois en Arménie. Եվ ինձ ասել էին, որ որպեսզի հասնենք բացարձակ երջանկությանը, պետք է առնվազն 7 անգամ ժամանել Հայաստան։ Պահոն։ Pour ma part, ce n'est que la 4e fois. Իմ կողմից դա ընդամենը դեռ 4 անգամն է։ Mais je nage dans le bonheur parce que je vois un pays qui a beaucoup changé et qui a beaucoup évolué. Բայց ես ինձ գտնվում եմ հիմա շատ երջանիկ, ինձ շատ լավ եմ զգում, քանի որ ես տեսնում եմ ինչպես է զարգանում իմ երկիրը։ Je vois aussi des efforts énormes qui ont été faits dans notre capitale Yerevan. Եվ ես նաև տեսնում եմ այդ մեծ ջանքերը, որոնք կատարվում են քաղաքի մեր մայրաքաղաքի վրա։ Et peut-être l'Arménie profonde est en retard. Եվ կարող է Երևանից դուրս, այսինքն ամբողջ Հայաստանը մի քիչ ուշանում է։ Hier, nous avons eu l'occasion d'aller dans une école à Purigan avec ma famille. Մենք երեք գնացինք բյուրական մի դպրոց մեր ամբողջ ընտանիքով։ Parce que certains membres de ma famille s'étaient engagés à refaire la partie chauffage de l'école. Քանի որ իմ ընտանիքի որոշ անդամներ ներգրաված են մի ծրագրի մեջ, որը ջեռուցման համակարգ այդ դպրոցի պետք է D'autres avaient վերականգնի։ voulu